1937 թվականին մի արտասովոր դեպք տեղի ունեցավ, որը մնաց պատմության մեջ։ Ֆուտբոլային հանդիպման ժամանակ ուժեղ մառախուղ է սկսվում։ Հասկանալով, որ խաղը հնարավոր չի շարունակել, մրցավարը կեսից դադարեցնում է խաղը։ Բոլորը մարզադաշտից հեռանում են, բացի մի հոգուց, քանի որ ինքը մառախուղի պատճառով չէր տեսել, որ մարզադաշտում էլ մարդ չկա, ու գիտեր, թե խաղը դեռ շարունակվում է։ Սա իրական լուսանկար է արված հենց այդ խաղի ժամանակ։ Չելսի եւ Չարլթոն ակումբների միջեւ տեղի ունեցած խաղը մառախուղի պատճառով դադարեցնելուց հետո, երբ դաշտում այլևս ոչ ոք չկար, Չարլթոնի դարպասապահ Սեմ Բարթրամը միայնակ դեռ 15 րոպե մնացել էր այս նույն դիրքով, մտածելով, որ հակառակորդը ամեն պահի մառախուղի միջից կարող է հարվածել իր դարպասին։ Պատկերացնում եք, ինքը այդքան ժամանակ մենակով կանգնած ա եղել, մտածելով, թե խաղի մեջ ա։ Դարպասապահ Սեմ Բարթրամը չափազանց վիրավորվել էր իր թիմի անդամներից, որոնք դաշտը լքել էին առանց իրա, ու այս առիթով մի անգամ ասել է. Կյանքը շատ նման է այս դեպքին։ Երբեմն մենք ամբողջ սրտով նվիրված պաշտպանում ենք մեր հարազատ մարդկանց նպատակները, բայց երբ իրավիճակը մառախլապատ է դառնում, նրանցից ոմանք լքում են մեզ։